Տերունական աղոթքով գսկսինք հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական ծրագիրը, որ մեի հետ կպիտի ունգնդրենք Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվներեն, արժանապատիվ Տերգոմիդաս Քահանաթորոսյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը. Եվորդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Սիրելի ավադացիալներ, անցյալ օր հայոց առաքելական եկեղեցին տոնեց Սուրբ Սարգի զորավարի տոնը։ Հայ հավատացյալի համար բացառիկ ժողովրդականություն ունի Սուրբ Սարգիսը։ Սուրբ Սարգիսի տոնը զուգատիպում է հունվար 11-ից մինչև փետրվար 15-ը եւ հետեւում է առաջավորած պահքին, որը աստատված է Սուրբ Գրիգոր Լուսավորչի կողմից։ Պահքը կապ չունի Սուրբ Սարգիսի տոնի հետ, բայց ժողովրդի կողմից սխալմամբ Սուրբ Սարգիսի պահք է կոչվել։ Ըստ եկեղեցական օրենքի սուրբերը պաշտ ունեն եւ Սուրբ Սարգիսը եւս չի բացառվում։ Անցյալում հայոց առաքելական իմաստնավորի Սուրբ Սարգիսի անունը կրող եկեղեցիներում հանդիսավոր սուրբ պատարակ էր տեղի ունենում եւ կատարվում էր մատաղորդնեք։ Այս սովորությունը մինչեւ օրս մնացել է որոշ շրջաններում, որտեղ հանդիսավոր կերպով կատարվում է Սուրբի տոնը եւ ջրորդնեք ու մատաղորդնեք է կատարվում։ Սուրբ Սարգիսի տոնը համարվում է երիտասարդների տոն։ Իմաստնավորի երիտասարդ աղջիկները իրենց երազանքները իրականացնելու համար միշտ Աստծո մոտ բարեխոս են վերցնում Սուրբ Սարգիսին։ Անցյալում գոյություն է ունեցել բազմաթիվ ժողովրդական ավանդություններ եւ սովորություններ կապված Սուրբ Սարգիսի տոնին, որոնք այսօր մոռացվել են կամ կատարվում են որոշ շրջաններում։ Սուրբ Սարգիս ծագումով հույն էր եւ Ռոմի քաղաքացի։ Դարեր շարունակ իբրև սուրբ հիշատակվելուց եւ Սուրբի տոնը տոնվելուց հետո 12-րդ դարից հետո էր, որ Սուրբ Ներսես Շնորհալի ընդարձակ կերպով ուսումնասիրում է Սուրբի կյանքը եւ վկայությունները կատարում նրա մասին։ Սուրբ Սարգիս զորավար ապրել է 4-րդ դարում Ռոմի Կոստանդիանոս Կայսրով եւ 337 թվին նշանակվել է Կայսրի կողմից որպես զորապետ Կապադովկիայի վրա, որը իր ծննդավայրն էր։ Հաջորդ Կայս Հուլիանոս Ուրացողը, որ 361-ից մինչեւ 363 թվեր իշխեց Ռոմի վրա, կսկսի սաստիկ կերպով հալածել քրիստոնյաներին եւ ամեն միջոց կօգտվի, որպեսզի ժողովրդին վերադարձնի հեթանոսական հին պաշտամունքին։ Սուրբ Սարգիս զորավար, որը բարեպաշտ եւ Քրիստոսին ու նրա վարդապետությանը հավատարիմ անձ էր, իր որդու Մարտիրոսի հետ Կապադովկիայից փախուստ են տալիս դեպի Հայաստան, բայց որպեսզի իր ներկայությունը
պատճառ չդառնա հայ եւ հույն պատերազմի, հարմար կնկատի, որ անցնի Պարսկաստան, որտեղ Շապու երկրորդ արքան սիրով ընդունում է նրան եւ Սուրբ Սարգսին նշանակում է Պարսկա-հռոմական սահմանի սահմանապահների զորապետը։ Սուրբ Սարգսի զորավար բազմաթիվ պատերազմներում հաղթական դուրս գալով գոհ է պահում շահին։ Սուրբ Սարգսի զորավարը լինելով Քրիստոսի իսկական հետևորդը սկսում է քարոզել եւ տարածել քրիստոնեությունը։ Լուրը շահին ասնելով խորամանկ շապուղ երկրորդ թագավոր որոշում է իրենց կրոնական մեծ պաշտամունքի օրը հրավիրի նաև Սուրբ Սարգսի զորավարին եւ նրա որդին Մարտիրոսին եւ դարված ռանքով սպանել տա նրանց։ Սուրբ Սարգսիս սկալով իրեն եւ որդուն սպառնացող վտանգը որոշում է գնալ եւ Քրիստոսի ճշմարտությունը հայտնել արքային եւ նրա շրջապատին։ Տոնակատարության ընթացքին Սարգսի զորավար մերժում է կուրքերին եւ կրակի արչեւ խոնարել եւ ընդհակառակը արհամարական արտահայտություն է ունենում Պարսից չաստվածների նկատմամբ։ Մոքերը բարկացած ամիջապես արձակվում են եւ ոդքերի տակ են առնում նրա որդուն Մարտիրոսին եւ տեղն ու տեղ սպանում են նրան։ Շահի հրամանով Սուրբ Սարգսի զորավարին ուղարկում են քաղաքից դուրս մի վայր, որպեսզի գլխատվի։ Թայիշները գործադրում են արքայի հրամանը եւ 14 զինվորներ, որոնք քրիստոնյա էին դարել, առնում են Սուրբի մարմինը եւ պատվավոր թաղում։ 14 զինվորներ եւս ձերբակալվում եւ նահատակվում են նույն ձևով։ Մի խումբ հավատացյալների համար հետապնդումներով գտնվում են Սուրբի մարմինը եւ փոխադրվում ասորիկ եւ այդ դեպքից հետո է, որ Սուրբ Սարգսի զորավար նրա որդին Մարտիրոս եւ 14 զինվորները դասվում են Սուրբերի շարքին։ 5-րդ դարում Սուրբ Մեսրոպ Մաշտոց ասորիկ հանդիպելով Սուրբի մասունքները փոխադրում է Հայաստան եւ ամփոփում է Սուրբ Ավանի մեջ Վանի նահանգում։ Հայ ժողովուրդը հիացած Սուրբի եւ նրա զավակի եւ 14 վկաների հավատքի եւ քաջության վրա դարերի ընթացքին նրանց անունով կառուցել է բազմաթիվ եկեղեցիներ։ Սուրբի անունով կառուցված եկեղեցիներում եւ ինչու՞ չէ այլ եկեղեցիներում երբեմն հանդիպում ենք Սուրբ Սարգսի սրբապատկերին, որտեղ Սուրբը նստած սպիտակ նժույգի վրա իր ոտքերի տակ է առել օցանման վիշապը, որը չարի խորհրդանիշն է։ Սիրելի հավատացյալներ, թող որ Սուրբերի յանքը լինի բոլորիս օրինակ, որպեսզի մենք էլ նրանց նման սրբակյաց կյանք ապրելով մեր հոգիներից պարպենք չարի դառնությունը եւ նրա փոխարեն լսնեն Քրիստոսի սիրո քաղցությունը, որով օրհնյալ եք այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ով է սա, հաշավոր բարած, եր հեր սորոտյած։
սա ինքն է թակավոր բարած։ Քրիստոսի ընդ որում քեզ օր մի անգամ այն է ոգույտ սրբով վայել է պարկ իշխանություն և բադիվ այժմ և միշտ և ավիդյանս հավիդենից ամեն խաղաղություն ամենեցում
Եվ աստվածային սրբարած սորությունը, հոր եւ որդվո եւ օգույն սրբո, եղիցի ացես, ազամենեսյան։ Բարի լույս սիրելիներ, գհաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանի կորձունեյութենեն։ Հայաստանյայ ցարակելական եգեղեց ոդոնացույցին համացայն 3 շապատ 31 հունվարը Սուրբ Սարգիս զորավարին ու իր որդվույն Մարդիրոսի և 14 զինվորներու հիշադակի դոններ, նաև անվանագոչության դոնը Պասադինայի Սուրբ Սարգիս եգեղեցվո։ Այսօր գիրագի 1 փետրվարին Պասադինայի Սուրբ Սարգիս եգեղեցվո մեջ եպիսկոպոսական հանդիսավոր Սուրբ Պատարագ կմատուցվի և մատաղորդներ կգադարվի այս տոնին առիթով։ Կպատարագե մատաղորդներ կգադարե և օրվան խորհուրդը ներկայացնող իր պատգամը կփոխանցե թեմիս Փարեխնամ առաջնորդ Բարձրաշնորհ Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարդիրոսյան։ Սուրբ Պատարագի ավարտին հոգեհանքստյան պաշտոն պիտի կատարվի եգեղեցվո նախկին հոգևոր հովիվներեն Դեր Սարգիս ավագ քահանա Անդրեյասյանի և նախկին հոգապարծուներուն, երեսփոխաններուն, եգեղեցվո սպասարգած և հայ ժողովուրդի հին ու նոր նշեցյալներու հոգիներուն։ 3 շաբաթ 31 հունվարի երեկոյան եգեղեցվո անվանագոչության դոնին արդիվ նախադոնագի ժամերկություն կատարեց եգեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերբողոս քահանա Բալթայան։ Հայաստանյայց առաքելական հայ կաթողիկե և հայ ավետարանական եգեղեցիներու հոգևոր առաջնորդներու ու հոգևորականներու մասնակցությամբ, ինչպես նաև քաղաքական և ներկայացչական անձնավորությանց ներկայությամբ, գիրագի 25 հունվարի հետ միջորեին Պասադինայի Մեմորիալ Փարք հանրային բարդեզին մեջ տեղի ունեցավ ցեղասպանության նահատակներու հուշագոթողի մեկնարկի արարողությունը։ Առաջնորդ սրբազանը գլխավորեց արարողությունը։ Անոր գողքին էր Պասադինայի Սուրբ Սարգիս եգեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերբողոս քահանա Բալթայան։ Արարողության բացման խոսքը արդասանեց հուշարձանի հանձնախումբի համաադենաբեդ Դիար Ռոբեր Քալնյան, որ ներկայացուց հյուրերը։ Հանձնախումբի անդամներեն Դիար Լևոն Ֆիլյան շնորհակալության խոսք ուղեց մասնակիցներուն և հայտարարեց, որ հուշարձանի պաշտոնական բացումը տեղի պիտի ունենա ապրիլ 18-ին։ Իր բացման աղոթքին ընդմեջ են առաջնորդ սրբազանը քահանագություն հայտնեց այս առիթին համար, ընդգծելով, որ այս հուշարձանը ցեղասպանության նահատակներուն մասին հուշարարմը պիտի ըլլա ոչ միայն Պասադինային, այլ նաև ամբողջ հայության համար։ Թուրքիո պետությունը փորձեց ոչնչացնել հայությունը։ 100 տարի ետք մենք ոչ միայն չենք մորցած ահավոր ոճիրը, այլ ավելի կբարձրացնենք մեր իրավունքները։ Այս ու աշխարի դարբեր շրջաններում մեջ կանգնող նմանօրինակ հուշարձաններ վկայություն են մեր պահանջադիրական կամքին, նշեց առաջնորդ սրբազանը, հիշեցնելով, որ ցեղասպանության նահատակներուն նվիրված հուշագոթողը պիտի կանգնի նաև Լաս Վեգասի մեջ։
անքնահատանկով արդահայտվեցավ այս հուշագոթողի ծրակիրը իրականացնողներու ջիքերուն մասին եւ մաղթեց, որ աշխատանքը ընդանահեզասա ու հաջողությամբ բսակվի։ Ինըբաստ Սուրյոհայության օժանդակության մարմնին գիրագի 25 հունվարի երեգոյան Pasadena City College-ի սրահին մեջ դեղի ունեցավ հանքանագային համերգ։ Համերգի սկսել է առաջ ներգաները մեկ վարյան հոդնգայս լրությամբ հարկեցին հիշադակը Գյումրիի մեջ դեղի ունեցած ողբերգական թեփքին զոհկացած Ավետիսյան ընտանիքի անդամներուն, ապա դերունական աղոթքով սկիզբարավ հայդակիրը։ Հանուն առաջնորդ սրբազան հոր հոգեշնոր Դեր Բողոս Ափեղաթինգջյան ներկա եղավ հանդիսության եւ գադարեց բացման աղոթքը։ Սուրյո Հայության օժանդակության մարմնի ադենաբեդ Երժան Թիթիզյան շնորհակալական խոսքով ողջունեց ներկաները, հայտնելով, թե ցարտ կատարված զանազան հանքանագային աշխատանքներուն գողքին այս եզակի երկահանդեսի ամբողջ հասույթը եւս դիփոխանցվի Սուրյո Հայության օժանդակության մարմնին, սարֆին, իբրև զորակցություն Սուրյո մեր քաղուտի քույրերուն եւ եղբայրներուն։ Ազգակրական ու ազգաշունչ զանազան երկերու մեկնաբանությամբ, սիրված երկիչներ, բարախումբի ընկերակցությամբ մթնոլորտը ճոխացուցին ու ժողովրդին դրամատրությունները բարձրացուցին։ Հանրային վարժարաններ հաջախող հայ աշակերտներու ուսումնական եւ դպրոցական գարիքներուն փավարարություն տվող ազգային առաջնորդարանի հադուկ հանցնախումբը Կասպսը գիրագի 25 հունվարի հետ միջօրեին դոնեց իր գազմության 20-րդ դարեթարցը։ Դարեթարցի դոնագադարությունը դեղի ունեցավ ճաշկերույթով մը Գլենդելի Անուշ ճաշարանին մեջ հովանավորությամբ եւ ներկայությամբ թեմիս բարեխնամ առաջնորդ սրբազան հոր։ Սրբազանին գնգերանար Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվներեն արժանապատիվ դերվասկեն քահանա Ատմաջյան, ներկային նաև ազգային վարչության անդամներեն դոկտոր Քալուստ Հակոբյան եւ հանցնախումբի մոտ ազգային վարչության գապ դոկտոր Հակոբ Տերմգրդիչյան։ Հանդիսավարին դիար Ալեքս Քալոգնոմոսի ողջույնի խոսքեն ետք դեր հայրը կատարեց սեղաններու օրդնությունը։ Ջաշի բահուն ցուցադրվեցավ հանցնախումբին աշխատանքները պատկերող դեսայերիզմը, որ մեյետք աշագերդու հիմը քեղեցկորեն ներգայացուց բարային պատկերմը։ Այնուհետև առաջնորդ սրբազանը հրավիրվեցավ իր քնահատանքի խոսքը եւ պատգամը ուղելու։ Ամեն բանի առաջ բոլորս միասնապար Կեսպսի 20-ամյակի նարիթով շնորհավորենք առաջին հերթին բոլոր նվիրյալները Կեսպսի անստախումբի եւ պիտի խնդրեմ, որ Կեսպսի անստախումբի անդամները ոտքի ելեն եւ մենք ձափարենք շնորհակալությամբ։
Please, all members of CAS, please rise for a moment. We thank you. We are grateful for your dedicated service to our youth. Այսօր իսկապես բոլորիս համար հոգեկան հպարտության բացառիկ առիթն է, երբ միասնաբար մենք կդոնախմբենք հանրային վարժարաններ հաջախող մեր աշակերտներու հանցնախումբին նվիրական ծառայություն բերող քեսպսի հանցնախումբի 20-ամյակը։ Վարսկենիդ կադար սիրելիներ, քիչ առաջ մենք վկայեցինք վիդեոյերիզի մեջ են, թե քանի ծնողներ, քանի աշակերտներ շնորհակալ են եւ երախտաբարդ այն նվիրական առաքելության եւ ծառայության համար, որ քեսպսը իր անսնազող նվիրյալներու առաքելության մեջ են ընցերեց մեր նոր սերունդի զավակներուն։ Եվ այս առիթով ես, երբ քեսպսի անդամներուն հատուկ կերպով ուզեցի, որ միասնաբար կնահատենք, վերաբահեցի այլ կնահատանքը երկրորդ հանգրվանին, այս անգամ մեր քեսպսի երկար դարիներու նվիրյալ գործավար քարտուղարուհին, դնորենուհին ասեմ, Դիգին Արսինե Հովհաննեսյանին։ Այս հանդիսությունը 20 տարիներու իրագործման հանդիսությունն է, եւ այս հանդիսության ավարտին վստահ եմ, մենք հպարտության զգացումներով պիտի վերանորոգենք մեր զորակցությունը քեսպսի ծառայական կյանքին։ Քեսպսը գվայել է Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան Մերթեմի ազգային առաջնորդարանի ազգային վարչության հովանավորությունը, եւ այս նվիրական բահը, դոնախմբությունը իսեր մեր նոր սերունդի դաստիարակության է, որովհետև նոր սերունդը ոչ միայն մեր աբական է, այլ մանավանդ այսօր մեր ներկան է, որովհետև մենք պետք է վստահենք մեր նոր սերունդի կարողականության, նոր սերունդի իմաստության, մտքի արդնության և հոգիի թրիչքի և իրենց մեզի բարգեված ներշնչումին, որովհետև որքան սերունդները փոխվին, այնքան ավելի իմաստուն կդառնան մեր զավակները, բադիվ մեր ծնողներուն, բադիվ մեր դաստիարակներուն, բադիվ նաև աշխարհի իրագործումներուն և հաջողության, տեխնոլոգիային հաջողության։ Մենք հալ մնայուն գերբով այդ քայլը պետք է բահենք։ Եվ այսօր նաև բոլորս հավաքապար իբրև գազմագերբություններ և անահանդներ մեր զորակցությունը վերանորոգելու համար այստեղ ենք։ Ես հատկապես կուզեմ հիշել ոչ միայն մեր թեմի բոլոր եկեղեցիները, Սուրբ Աստված եկեղեցին հատկապես հայ քրթական հիմնարկության նվիրաբերումը, քեսպսի ծառայական կյանքի և բոլոր անհատ և գազմագերբություններու, որոնք իրենց նյութական և փարոյական զորակցությունը կբերեն քեսպսի։ Այսօր, սիրելիներ, մենք կուզենք նաև հատուկ կերպով մեր երախտագիտությունը հայտնել քեսպսի երկարամյա երկու նվիրյալներու, որոնք անսնազոհության քերակույն ոգիով և մնայուն կերպով խանդավառություն ունեցող ծառայական կյանքով գարաշնորթեն քեսպսի նվիրական ծառայությունը։ Եվ այդ երկու անձնավորություններն են առաջին հերթին մեդիա քարոգ Նոմոսը, ուզեմ մեդիային հատուկ կերպով շնորհակալություն հայտնել։ This is a crystal plaque. It says Media Kalognomos, founding member CASPS. Thank you for 2 decades of tireless and continuous commitment. We could not have done it without you. Thank you. Թարսյալ քոնակ սրդով եւ երախտագիտությամբ քնահատել անձնավորությունը,
որ մեր թեմական ազգային եկեղեցական կյանքի մեջ բազմաբիսի եւ բազմազան ծառայությունները մատուցած եւ հատկապես քեսպսի հիմնադրության օրերեն ի վեր անխափան շարունակ իր գլխավոր ծառայությունը փերած առաջնորդության ոգիով եւ այդ անձնավորությունը քեսպսի ադենաբետն է Դիար Ռուբիկ Գյուրջյանն է Another crystal plaque. It also says Ruben Gurjian, founding member, CASPS. Thank you for two decades of tireless and continuous commitment. We couldn't have done it without you. And that's very true. He really held the organization together. Մեծարյալները շնորհակալության խոսք արդասանեցին, ապա Դիար Գյուրջյան արդասանեց քեսպսի խոսքը։ Իսկապես շնորհակալ ենք բոլոր նրանց, որոնք նյութապես մեզ օժանդակել են։ Սկսյալ արևմտյան թեմի ազգային առաջնորդանից, Սուրբ Աստվածածին եկեղեցին, հայ կրթական հիմնարկությունը, Մելինե Ուխտենց հիմնադրամը, Շիլա Փապայանը, Քանյան ընտանիքը, Աթոյան ընտանիքը, Քալագնամոս ընտանիքը, որոնք անվերապահորեն միշտ նյութապես սատար են կանգնել։ Շնորհակալություն ձեզ։ Արդար կլինի հիշել, որ այս գործի սկիզբը դրել է հայ դատի հանձնախումբը։ Եվ վերջապես նվիրումի բերումով եւ հավատքի բերումով գործ առաջ գնաց։ Ես շնորհակալ եմ բոլոր նրանց, որոնք մասնակից են եղել մեր աշխատանքին։ Առաջին հերթին Շնորհակալ եմ Աստծուն։ Անկեղծ ասեմ, որ ինձ առողջություն եւ կյանք է պարգևել, որ ծառայեմ։ Վերջին հաշվով այս բոլորը մենք անում ենք մեր համայնքի համար եւ շնորհակալ ենք մեր համայնքին, որ այս կան տարի որևէ պարագային մեզ մեր երկարաձերքը անպատասխան չեն թողել։ Լինի դա նյութական ու նաև բարոյական։ Ես շնորհակալ եմ, որ այնքան հարգանք ենք վայելում, որ բոլորը մեզ հետ համագործակցում են։ Այնքան հարգանք ենք վայելում, որ մեկ խոսքով, երբ գնացին Glendale Unified School District-ին, ասացին, այս տարի մեր ցեղասպանության 100-ամյակն է, ուրախությամբ ընթառաջեցին եւ ամբողջ մեկ ծրագիր, ամբողջ դպրոցների, ամբողջ աշակերտների, հայ եւ ոչ հայ աշակերտների համար ներկայացրին տեղյակ լինեն, թե ինչ է հայոց ցեղասպանությունը։ Դա մենք վայելում ենք մեր բախտավոր աստղի եւ մեր համայնքի շնորհիվ։ Շատ շնորհակալ եմ, որ եկել եք, շատ ապրեք։ Կշարունակենք լուրերու հաղորդումը։ Առաջնորդ սրբազանը 3-7-27 հունվարի առավոտուն ազգային առաջնորդարանի մեջ ընդունեց այցելությունը համազգայինի անիբարախումբի միավորի ներկայացուցիչներուն, պարուսույցներ Դիար Եղիահաշոլյան, Տիգին Սյուզի Թարփինյան, Փարսեղյան, միավորի վարչության անդամներ Դիգնայք Նվարդչալյան եւ Սեթա Քոնյալյան Ֆրունջյան։ Անի ներկայացուցիչները ազգային առաջնորդարան եկած էին շնորհակալություն հայտնելու առաջնորդ սրբազանին, որ ներկա եղած էր Բարախումբի 40-ամյակի ելույթին, ինչպես նաև խնդրամադույց եղած էր Սուրբ Աթորիս քահագալ Նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ առաջին գաթողիկոսին, որպեսի շքանշանով բադվե երկու արվեստագետները։
Անոնք առաջնորդ սրբազանեն խնդրեցին իրենց երախտագիտությունը փոխանցել վեհապար հայրապետին։ Սրբազանը այս առիթով անգամ ևս քնահադեց Անի Բարախումբը, բարոսույցներն ու անոնց նվիրյալ գործագիտները, նաև թրվադիկով անդրադարձավ Հոհիթա 124 ամյակի դոնագադարության օրը Բարախումբին ներկայացուցած սարդարաբատբարային պատկերին մասին, մաղթելով նորանոր նվաճումներ։ Հյուր ներկայացուցիչները հուշանվերմը փերածեին առաջնորդ սրբազանին անոր զորակցության համար իբրև երախտագիտության արդահայտություն։ 3-7-ի 27-ը հունվարի կեսօրին առաջնորդ սրբազանը ազգային առաջնորդարանին մեջ ընդունեց այցելությունը Հայաստան համահայկական հիմնադրամի Արևմտյան Ամերիկայի ադենաբեդ Դիար Անդրանիկ Բաղդասարյանի և գործադիր դնորեն Դիար Սարգիս Քոթանջյանի։ Հիմնադրամին պատասխանատուները ընդհանուր քիզերու մեջ տեղեկացրեցին դարված աշխատանքներուն և անմիջական ԱԲԱԿ-ի ծրագիրներուն մասին։ Անոնք հայտնեցին, որ ճիկ կդարվի, որպեսի հիմնադրամի գործունեությունը նոր մագարտակ նվաճե, ինչ որ աշխատանքի նոր հորիզոններ պիտի փանա անոր թիմաց։ Առաջնորդ սրբազանը քնահադանքով արդահայտվեցավ Հայաստան համահայկական հիմնադրամի հայրենաշեն գործունեության մասին, միաժամանակ հաջողություն մաղթելով նոր ծրագիրներուն։ 3-7-3-ին առաջնորդ սրբազանը ազգային առաջնորդարանի Սուլահյան թահլիջին մեջ ընդունեց այցելությունը Հոմենտմենի Արևմտյան Միացյալ Նահանգներու շրջանային վարչության նորընդիր գազմի ներկայացուցիչները գլխավորությամբ ադենաբեդին Դիար Մանուել Մարսելյանի։ Ներկա եղան նաև Հոմենտմենի կենտրոնական վարչության անդամներեն Դիար Վիգեն Թավթյան և Հակոբ Թիֆենգջյան։ Առաջնորդ սրբազանը ողջունեց ներկայացուցիչները, շնորհավորեց վարչության նոր գազմը և հաջողություն մաղթեց անոր սերնդագերդ աշխատանքին։ Հանդիպումը առիթ եղավ խորհրդակցելու ազգային առաջնորդարանին հետ Հոմենտմենի գործակցության ծրագիրներուն մասին, որոնք տարիներու ավանդություն ունին։ Նկատի առնվեցան Դիարընդառաջի դոնագադարությունն ու այդ առիթով սկաուտական գազմին հետ առաջնորդ սրբազանին հանդիպումը, սկաուտական շքանշանի դաստիարակչական ծրագիրը և Հոմենտմենի հանկուցյալներու հիշատակման արարողությունը, որ կնշվի նոյեմբերին։ Հոմենտմենի ներկայացուցիչները առաջնորդ սրբազանը հրավիրեցին միջդպրոցական մարզախաղերուն փակման ու նավասարդյան 40-րդ խաղերու բացման հանդիսություններուն, որոնք նախատեսված են մարտ 15-ին, նաև նավասարդյանի բարահանդեսին և փակման փարադոնին ու դողանցքին հուլիս 4-ին և 5-ին։ Վերոհիշյալ աշխատանքներուն համար արդեն իսկ ընթացք առած աշխատանքներուն կծով հաղորդակցություններն ու գործակցությունը պիտի շարունակվին ըստ ճշտված ժամանակացույցներուն։ 4-7-ի 28-ը հունվարի 3-ին հայկական բանակի 23 ամյակին նվիրված «Ես քո զավակն եմ Հայաստան» խորագիրով հանդիսությունը տեղի ունեցավ «Beyond the Stars» սրահին մեջ Գլենդել։ Հանուն առաջնորդ սրբազանոր հոգեշնոր Դեր Բողոս Ափեղաթինգչյան ներկա եղավ ձեռնարկին և փոխանցեց առաջնորդ սրբազանին օրհնության ու քնահադանքի խոսքը։ Գլենդեյլի Սուրբ Աստվածածին եկեղեցվող գողքին կանգնած ու անոր հովանին վայելող Ռիչարդ Թյուֆենկյան ազգային մանկամսուրը ուրբաթ 23 հունվարի 3-ին Հոլիվուդի Դաղլիան սրահին մեջ հանդիսավոր ճաշկերույթով մտոնեց իր հիմնադրության 40-րդ տարեթարցը։ Հանդիսությունը գվայլեր առաջնորդ սրբազանի հովանավորությունն ու ներկայությունը։ Առաջնորդ սրբազանին կընկերանար Սուրբ Աստվածածին եկեղեցվող հոգևոր հովիվներեն արժանապատիվ դերվազգեն քահանա Ատմաջյան։ Ներկա էր նաև ազգային վարժարաններու խնամակալ մարմնի համաադենաբեդուհի Դիգին Մագի Սարգունի։ Սրդի խոսք արդասանեց մանկամսուրի վարիչ Դիգին Արսինե Աղազարյան։ Բարի եկել և շնորհակալ ենք, որ մասնակցել եք Ռիչարդ Թյուֆենկյան մանկամսուրի 40-րդ տարեդարձի և ուսուցչուհիների գնահատական տոնակատարության այս երեկոյին։ Առաջին օրից սկսյալ դպրոցի ուղին և նպատակն է եղել ստեղծել հայ մշակույթով և ավանդություններով լի մի միջավայր,
որտեղ կարելի դառնա մանկավարժական վերջին տվյալներով գրթել եւ կերտել հայ նոր սերունդներ. For 40 years, the aim of a school has been to provide a strong educational foundation to teach life skills and to instill the love of learning in our students. Tonight, we are gathered here in this beautiful venue to recognize our teachers, administrators, and staff who have transported countless students with one mission in mind to nurture and educate future generations. Այս ուրախարիտով առաջնորդ սրբազանը փոխանցեց իր քնահանդանքի եւ օրհնության խոսքը։ Սիրելիներ, մենք այսօր ոչ միայն իբրև Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդ ազգային վարչություն, խնամակալ մարմին, դնորենություն, ուսուցչական գազ, բարերարներ, բարեկամներ, այլ հատկապես իբրև հբարտ ծնողներ եւ մեծ ծնողներ մեր թանգակին աշակերտուն համար հավաքված են այստեղ ասելու բարի դարեթարց մեր Թյուֆենգյան վարժարանին օրհնյալ լակ բոլորը սիրելիներ Today 4 decades later Թյուֆենգյան school is a treasure within our Glendale community cultivating the minds and the hearts of our youth with the treasures of our faith language history and culture. We commend all those who contributed to the realization of this celebration and especially of the successes of the last 40 years and all the individuals who in the last 40 years have lent their valuable service and support to continuing the mission of the founding generation. We recognize in particular the exemplary service of Director Arsine Aghazaryan, who has been fulfilling her duties with utmost dedication, enthusiasm, and commitment for the last 22 years. Yes, Urachem. Որ այս երեկո իբրև առաջնորդ այս թեմին գահայտարարեմ, որ մեր Թյուֆենգյան վարժարանի գիծ հողաշերտը բնակարանը պիտի քնվի ասկայն վարշուտյան եւ խնամակալ մարմնի որոշումով եւ վավերացումով եւ այդ մեկը մեզի մեծ ուրախություն պիտի լա եւ ինչպես դին արսինեն վգայեց ինչպես վարժարանի գրթական մարմին վգայեց նոր աշակերտներ մենք պիտի կարանանք ընդունել հետեւաբար շնորհավորություններ սիրելիներ նորեն աստված մեր աղոթքը լսեց եւ այսօր հբար դեմ հայտարարելու որ մեր Թյուֆենգյան վարժարանի բարերարները Դեր եւ դիգին Ռալֆ եւ Սավիթ Գյաններ այս նոր ծրագրին համար նոր 100,000 դոլարի նվիրատու մեգադարեն I am proud to announce that Mr and Mrs Ralph and Savit Tufengyan are making a new donation of $100,000 towards the purchase of this new property God bless you Ralph and Savi God bless Richard's memory Հայտնենք, որ վարժարանին դնորենությունը հադուկ նվերնը վերաբահած էր Թյուֆենգյան բարերար ամոլին, ի հիշատակ անոր հանկության զավգին Ռիչարդի, որուն անունով կանգնած է մանգամսուրը։ Մեծիդանն գիրիգյո կաթողիկոսության դեղեկատվական բաժանմունքին քաղած են հետևյալ դեղեկությունները։ Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Գաթողիկոս այս օրերուն գտնվի Երևան մասնակցելու հայոց ցեղասպանության 100-ամյակի նշման գետրոնական հանցնախումբի նիստերուն, որոնք տեղի ունեցան Գարավարության ընդունելություններու դան մեջ։ Նիստի ավարտին ժողովականները ծիծեռնագաբերտ այցելեցին։ Հայոց ցեղասպանության զոհերու հիշադակին Զարգեբսագի Զեդեղումենի հետ երկու վեհապար հայրաբետներու նախակահությամբ հոգեհանգստյան արարողություն կատարվեցավ հայոց ցեղասպանության նահատակներու հոգիներուն խաղաղության համար։ Աբա գետրոնական հանցնախումբի անդամները այցելեցին հայոց ցեղասպանության թանգարանը եւ ծանոթացան թանգարանի նոր ցուցադրության նախապատրաստական աշխատանքներուն։
Ձիձեռնագաբերդի հուշահամալիրին մեջ նաև դեղի ունեցավ հայոց ցեղասպանության 100-երորդ դարելիցի համահայկական հրճագակրի հրապարակման արարողությունը։ Հրճագակիրը միացայնությամբ ընդունվեցավ հայոց ցեղասպանության 100-ամյակի ծերնարկները համագարկող կետրոնական հանցնախումբի 29 հունվարի նիստին և նույն օրը փաստաթուղթը ընթերցեց նախագահ Սերժ Սարգսյանը։ Կետրոնական հանցնախումբին որոշումով հրճագակրի մայր օրինակը հանձնվեցավ հայոց ցեղասպանության թանգարանին։ Նախագահ Սարգսյանը նշեց, որ հրճագակրեն օրինակ մը պիտի ուղարկվի Միացյալ ազգերու գազմագերբության ընդհանուր քարտուղարին և այլ օրինակ մը պիտի բահվի Հայաստանի Հանրապետության ազգային արխիվին մեջ։ 5-7-ի 29 հունվարի առավոտուն Քարեքին II-րդ և Արամ առաջին վեհապար հայրապետները ներկա գտնվեցան Գոմիդասի թանգարան հիմնարգի բացման հանդիսության։ Փանագի օրվան առիթով երկու վեհապար հայրապետները Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Պակո Սահակյանի հետ և Հայաստանի Հանրապետության Բարձրագույն ղեկավարության ուղեկցությամբ չորեքշաբթի 28 հունվարին այցելեցին Երափլուրի նահատակած Պանթեոնը, ուր հարգանքի դուրս մատուցեցին իրենց ցանկը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայորդիներու հիշատակին։ Նույն օրը երեգոյան վեհապար հայրապետները Երևանի Ալեքսանդր Սպենթիրյանի անվան օպերայի և բալեի ազգային թատրոնին մեջ ներկա գտնվեցան հայկական փանագի օրվան և Հայաստանի Հանրապետության զինված ուժերու 23-ամյակին նվիրված «Ձաղգիր իմ երգիր ես քո զինվորն եմ» տոնական համերգին։ Համերգեն ետք վեհապար հայրապետները ընթրիքի հյուրը եղան Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին։
Ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Գորընթացներուն ուված Պողոս Առաքյալի առաջին նամակի 13-րդ գլուխի 4-րդ և 7-րդ համարներով որ գսե. Սեր ունեցողը համբերադար գլա և քաղցրափարո։ Սեր ունեցողը միշտ կզիջի, միշտ կհավատա, միշտ կհուսա և միշտ կհամբերե։ Սիրելիներ, ձեզի գմախտենք փարիքներով լեցուն շաբաթը, Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։